Այսօր կգրքերի մեծ բազմազանություն, բայց տեխնոլոգիայի դարում կա նաև նոր սերնդին ընթերցանություն խրախուսելու խնդիր։ Գրքերի այնքան մեծ բազմազանություն կա, որ դժվար է նույնիսկ ընտրություն կատարելը։ Եթե ընթերցասեր ես, կարդալու ժամանակ միշտ էլ կգտնվի։ Վերջերս մեծ պահանջարկ է վայելում քաղաքական գործիչ Վահան Հովանեսյանի վեբը։ Նրա հրապարակախոսություններին ծանոթ մարդիկ անհամբերությամբ էին սպասում նրա Մանդիլյոն վեբին։ Ազգային գրադարանի փոխտնօրեն Հայկանուշ Ղազարյանը նշում է, որ գիրքը մեծ հետաքրքրություն է վայելում ոչ միայն տեղացիների շրջանում, այլև զբոսաշրջիկների։ Շատ երիտասարդներ մտնելով ազգային գրադարան անմիջապես Մանդիլյոնն են խնդրում։ Ընթերցասերների ճաշակը տարբեր է՝ գեղարվեստական գրականությունից մինչև մասնագիտականը, որոնք ունեն հստակ տարիքային սանդղակ։ Մեր ընթերցող կոնտինգենտը, ուրեմն 17 տարեկանից մինչև անսահմանություն, բացի գեղարվեստական գրականությունից, մենք իհարկե նաև ունենք մյուս բնագավառների ամենաշատ ընթերցվող, ամենաշատ պահանջվող 10 լավագույն գրքերի ցանկը ունենք մենք. Հասարակական, քաղաքական, բնական գիտություններ, տեխնիկա, մշակույթ, սպորտ և գեղարվեստական գրականություն, 5 մեծ ընդհանրական բնագավառ։ Էլեկտրոնային գրքերն այսօր շատ տարածված են։ Կան գրքեր, որոնք պարզապես չկան Հայաստանում, և մարդիկ ստիպված են ընթերցել էլեկտրոնային տարբերակով։ Բայց շատերն ասում են, նման դեպքում հնարավոր չէ գիրքը շոշափել, թերթել կամ էլեջանիշ դնել, ինչպես սովորաբար անում ենք։ Որոշ ժամանակ առաջ ընթերցասերների հիմնական մասը նախընտրում էր էլեկտրոնային գրականությունը։ Այսօր պատկերն ուրիշ է։ Կարծես ամառային հանգիստն է խոչընդոտ դարձել։ Facebook-յան մեր դիտարկումները, մեր ունեցած կայքի մասնավորապես գրանիշի ունեցած տվյալները, երբ որ հետազոտում ենք, ապա տեսնում ենք շատ կարևոր բան է, որ Facebook-յան մենեջերում, որոնք վերաբերում են գրքին, այսպես կոչված ակտիվ քննարկումները, լայքերը, փոստերը, կիսկիսումները մոտ 10 անգամ կրճատվում են ամռան ամիսներին, հատկապես հուլիս օգոստոսին։ Ամեն ամիս ընթերցանության թվի վերաբերյալ համառոտ վերլուծություն են կատարում, թե արցակուրտային շրջանում ինչքանով է ընթերցանությունը համատեղվում հանգստի հետ։ Պատկերը փոխվել է, փոխվել են նաև ճաշակներն ու ընտրությունը։ Ընթերցանությունը չի դարձել առանձնահատուկ, այլևս առանձնահատուկ ամիսների այսպես նյութ չէ։ Մարդիկ այսօր զբաղվածության տարբեր հանգամանքների պատճառով կարողանում են կարդալ ժամանակ, երբ որ հասցնում են։ Մարդու համար գիրքը ժամանակը ճիշտ ու արդյունավետ օգտագործելու հնարավորություն է, և մարդիկ կարող են փոխել իրենց ապրելակերպը գրքեր կարդալով։ Մարիամ Գրիգորյան, Աշոտ Խաչատրյան, Երկին այսօրի համար։